Հուլիսի 15-ին ճանապարհային ոստիկանության ուղեկցող սպայական վաշտի ավագ տեսուչ Սամվել Պետրոսյանն ու տեսուչ Արտակ Ուզունյանը ճանապարհային երթևեկության անվտանգություն էին ապահովում Աջափնյակ վարչական տարածքում։ Ծառայողական մեքենայի տեսախցիկը ֆիքսել է ճանապարհային ոստիկանները ժամը 16:45-ի սահմաններում եղել են Բաշինջարյան-Արաքելյան փողոցների խաչմերուկում։ Խաչմերուկում կանգնած էինք, երբ աջ կողմից բղավոցներ լսեցինք, մի աղջիկ օգնություն էր կանչում։ Ձայների ուղղությամբ միանգամից աչքընթունեցինք, երբ արդեն Բաշինջարյան փողոցում ենք, մեզանից մոտ 200 մետր հեռավորության վրա նկատեցինք մի տղայի եւ մի աղջկա։ Ընդ որում աղջկա հետ կար երեխա։ Տղան մեզ տեսնելով դիմեց փախուստի, սկսեցինք հետապնդել։ Երիտասարդը Բաշինջարյան փողոցից փախչում է Խաչատրյան փողոց։ Մի պահ կանգնում է ու դարձյալ վազում Բաշինջարյան։ Այդ ընթացքում ճանապարհային ոստիկան Արտակ Ուզունյանն իջնում է մեքենայից ու վազում հետևից։ Երիտասարդին վնասազերծելուց հետո նրան բերման են ենթարկել ոստիկանության Մաշտոցի բաժին։ Կասկածանքը կողոպուտ։ Նախքան երիտասարդին բաժին բերման ենթարկելը, մոտեցանք աղջկան, զրուցեցինք նրա հետ։ Նա մեզ ասաց, որ երիտասարդը հարձակվել էր իր վրա, պարոցից փոկել ոսկյա շղթան և մեզ տեսնելով փախել էր։ Իրավաբանորեն ասաց, հանցագործությունն ավարտին չէր հասցրել իր կամքից անկախ հանգամանքներում։ Սարգիս Վարմանյանը 22 տարեկան է, ապրում է Երևանում։ Ամիսներ առաջ նրան մեղադրանք է առաջադրվել գողության հատկանիշներով, գործը դատաքննության փուլում է։ Կողոպուտի փորձի փաստով էլ քրեական գործ հարուցվեց, Վարմանյանին մեղադրանք առաջադրվեց։ Այս դեպքով նրա նկատմամբ խափանման միջոց ընտրվեց կալանավորումը։ Դուժողը հրավիրվել է ոստիկանության Մաշտոցի բաժին, նրանից հաղորդում է ընդունվել, դեպքի հանգամանքները քննությամբ պարզվում են։ Զրուցում եմ Զվարթնոց օդանավականի գծային բաժնի ավակ օպերլիազոր Սիմոն Պետրոսյանի հետ։ Հուլիսի 16-ին ժամը 21:30-ի սահմաններում Երևանի Ալեք Մանուկյան փողոցում է եղել։ Ոստիկանության կապիտան Պետրոսյանը հուլիսի 15-ից արձակուրդում է, բայց քրեական հետախույզը հետախույզ է օրը 24 ժամ, անկախ արձակուրդում լինելու հանգամանքից։ Մոտավորապես ես հատվածում էի, երբ նկատեցի, որ մի քաղաքացի է փախչում եւ վերջինիս հետապնդում են մի քանի անչափահասներ, որոնք բղավում էին կանգնիր այգող։ Ես էլ սկսեցի վերջինիս հետապնդել և վազելու ընթացքում գոռացի, կանգնիր ոստիկանությունից եմ, կանգնիր ոստիկան եմ։ Երբ մեր հեռավորությունը արդեն մոտ 2 մետր էր, արդեն ես հասել էի նրան, վերջինս պտտվեց իմ ուղությամբ և նրա ձեռքում կարդանակ, աջ ձեռքում, և վերջինս հետընթաց քայլում էր և ասում էր՝ մոտ չգաս, կխփեմ։ Ես էլ նրան համոզում էի, հորդորում էի, որ դանակը վայր դիր։ Այդ ընթացքում մի քաղաքացի նրա ուշադրությունը շեղեց և դա ինձ հնարավորություն տվեց, որ վերջինիս վնասազերծեմ։ Պետրոսյանը դեպքի վայր եկած կարմիր բերետավորների և ոստիկանության Մարաշի բաժանմունքի քրեական հետախույզների հետ նրան բերման է ենթարկել։ Կասկածանքը կողոպուտ։ Մարաշի բաժանմունքում պարզվել է հետևյալը. նախնական տվյալներով կասկածյալ Մարատ Լևոնյանը Սայաթ Նովայի և Չարենցի փողոցների խաչմերուկում մի աղջկա է կողոպտել։ Դեպքը տեղի է ունեցել հուլիսի 16-ին ժամը 21:30-ի սահմաններում։ Նրա անձնական խուզարկությամբ հայտնաբերված պարանոցի շղթան ուղարկվել է փորձաքննության։ Ոստիկանության փորձաքրեագիտական վարչություն է ուղարկվել նաև դանակը։ Կողոպուտի փաստով հարուցվել է քրեական գործ, դեպքի հանգամանքները քննությամբ պարզվում են։